մասին որոշումը Աքսեն Գարի Սաֆարյանի մասով։ Դատանը որոշեց մեղադրյալ Աքսեն Գարի Սաֆարյանի ժայրի պաշտպանելության միջնորդությունը Աքսեն Գարի Սաֆարյանի նկատմամբ իրաված խափանիչով բացակայելու արդյունքը վերացնելու մասին մերժը Աքսեն Գարի Սաֆարյանին տեսաչափական տվյալները չեն ընդգրկում, նկատմամբ ընտրված խափանիչով բացակայելու արդյունքը թողնում են ամփոփում, որոշման օրինակները տրամադրել կողմերին, որոշումը ենթակա չէ թողարկվում։ Հրապարակվում է նմանատիպ որոշումը Գարիկ Համլետի Հայրապետյան մասով, Կոտայքի մարզի առաջնացյան ընդհանուր իրավարության դատանը որոշեց Գարիկ Համլետի Հայրապետյանի կեցաչափական տվյալները չեն ընթերցվում, նկատմամբ ընտրված խափան միջոց բացակայելու արգելքը թողնել ամփոփող, որոշման օրինակը տրամադրել կողմերին, որոշումը ենթակա չէ բողոքարկման։ Հրապարակվում է խափան միջոցի հարցի քննարկումը Տիրան Վազգեն Խաչատրյանի, Վազգենի Խաչատրյանի վերաբերյալ, Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի առաջնացյանի ընդհանուր իրավարության դատարանը որոշեց թիվ ԿԴ 0135024 20-10-30-24 քրեական վարույթով մեղադրյալ Տիրան Վազգենի Խաչատրյանի կենսաչափական տվյալները չեն ընդգրկում, նկատմամբ ընտրված խափան միջոցը փոխել, կալանքը վերացնել և համակցած խափան միջոցներ ընտրել գրավը, գրավի չափ սահմանելով 5 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ և բացակայելու արգելքը։ Մեղադրյալ Տիրան Վազգենի Խաչատրյանին անհապաղ ազատ արձակ, գրավի գումարը 5 միլիոն դրամ։ Ենթակայ վճարման Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի առաջնացյան ընդհանուր իրավարության դատարանի 900-123-087-016 դեպոզիտ հաշվին, իսկ գրավը մուծված լինելը հավաստող փաստաթուղթը եռօրյա ժամկետում պետք է ներկայացվի վարիք իրականացնող մարմնի դատարան։